Western Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր կզրուցենք հնագույն քաղաքակրթությունների հետազոտող Յուրի Սարգսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան, շնորհակալ ենք մեզ մոտ հյուրընկալվելու համար։ Պարոն Սարգսյան, ուզում եմ այսօր զրուցենք հայ էթնոսից, որտեղից է գալիս հայ էթնոսը, ինչպես է զարգացել այս ինքնատիպ մշակույթը, լեզուն քաշվի առնելով նաև այն, որ դուք Արարատյան լեռների գաղտնիքները գրքի հեղինակն եք։ Հարց եք դնում քննարկման սեղանին, որը երևի թե մի քանի հազար ամյակների, մի քանի հարյուր ամյակների քննարկման պրոբլեմ է, և կասի մեր էթնոսի, ընդհանրապես աշխարհի ցանկացած էթնոսի, ցանկացած ազգի ժողովրդի համար ամենակարևորագույն հարցն է. ով են իրենք, որտեղից են գալիս, քանզի այդ երկու հարցի պատասխանից բխում է մեկ այլ հարցադրում, թե ուր են գնում։ Ով են հայերը, որտեղից են գալիս հայերը։ Եթե նայենք մինչ այժմ հայտնի բոլոր հետազոտությունները, ակադեմիական կամ կիսակադեմիական մակարդակի, ապա շատ և շատ տարբերակներ են հնչում։ Երբեմն անգամ հակահայկական և թշնամանքով լի տարբերակ, որպես մի օրինակ բերեմ, հենց մի քանի օր առաջ գրախանութի ձեռք բերեցի հայի անուն ազգանուն կրող մի ոմն անձի գիրք, որը տպագրվել է ռուսերեն լեզվով, կոչվում էր «Միֆի Արմենի, Հայաստանի առասպելները», որ հետաքրքրեց ինձ։ 140-150 էջանոց գրքի 30-40 էջը առաջի միայն այն մասին է, որ հայերը եկվոր են եկել, ուրարտուն գրավել են, զավթել են, ուրարտացիներին կոտորել են, բարացի այդպիսի տերմիններ է օգտագործում, քշել են սարերը, իրենք տիրացել են։ Բայց այդ հարցը, իրական հարցը, թե ով է հայ տեսակը, ով է հայ էթնոսը, որտեղ է նրա տնդյան վկայականը, սա ամենակարևորագույն հարցն է։ Մինչ այսօր չկա միանշանակ պատասխան, բայց ցավալ է անգամ, որ անգամ չկա լրջագույն քննարկում։ Ես իմ հետազոտությունների արդյունքում եկել եմ իմ եզրահանգմանը, ես կարող եմ իմ կարծիքս ասել, իմ փաստերը բերել, և այդ փաստերը ոչ թե իմ ֆանտազիայի, իմ ասենք երևակայության, իմ երազանքների արդյունք է կամ իմ ցանկությունն է, այլ հիմնված են աշխարհի հնագույն քաղաքակրթությունների, շումերական, բաբելոնական, ակադական քաղաքակրթությունների վկայությունների վրա։ Եվ մենք այդ եզրահանգման ճշմարտության փաստեր տեսնում ենք, կարելի ասել, նույնիսկ շատ և շատ հնագույն քաղաքակրթությունների մոտ։ Բանալին ըստ ինձ որն է։ Բանալին դա հենց էթնոնիմ կոչվածն է, այսինքն ազգի ինքնանունը։ Թե ինչու ենք մենք մեզ կոչում հայ։ Արդյոք սա չէ մեր գաղտնագիրը, մեր ծննդյան, մեր ժողովրդի, մեր ազգի ծննդյան վկայականի բանալին։ Եվ մենք պարտեսնում ենք, որ շումերական քաղաքակրթության միջաբանական այդ կառուցվածքի մեջ կա մի աստված, ով ունի բոլոր իրավունքները կոչվելու արարիչ, քանզի ինքն է հենց արարիչը և նույնիսկ մարդուն արարողը, ինքը ունի իրավունք կոչվելու բարեգութ, իմաստուն, քանզի ինքն է հենց իրեն է տրված եղել բոլոր գաղտնիքների, իմաստությունների տերույթ իրական լինելու իրավունքը։ Դա այն աստվածությունն է, ով մարդկությանը փրկել է ջրհեղեղից, և մի քանի նման դրվագներ, բարեսիրտ, բարեգութ, մահկանացու մարդկանց հայրը, տերը, տիրակալը, և այդ աստվածը ունի անուններից մեկը, հնչում է հայ, աստված հայ կամ աստված հայա։ Սակրիներ պատահական զուգադիպություն մեր ինքնանվան հետ, եթե մենք չունենայինք այլ բազմաթիվ վկայություններ, այդ աստծո, այդ կերպարի կապը հայկական լեռնաշխարհի հետ։ Ինչ վկայությունների մասին օրինակի համար։
Երբ խոսք է գնում աշխարհ արարման մասին, ինքն ասում է, որ ես մաքրեցի Տիգրիս և Եփրատ գետերի ակունքները։ Տիգրիս և Եփրատ գետերի ակունքները միշտ եղել են, կան և հավերժ կմնան արարատյան լեռնաշխարհում։ Սա վկայություն է, այո։ Իր կերպարը Կավեսալիների վրա քանդակված մի աստվածություն է կանգնած լեռների վրա, և իր ուսերից բխում են երկու գետերը՝ Տիգրիսը և Եփրատը։ Կամ ինքը նստած է, ձեռքերին թասը բռնած, և այդ թասերից բխում են Տիգրիսը և Եփրատը։ Նորից կերպար, որ հենց իրեն ինքն է սկիզբը Տիգրիս-Եփրատ գետերի։ Կամ մեկ այլ վկայություն. Բաբելոնական շրջանում կա մի այսպիսի նյութ, կոչվում է Նումա Էլիշ, որտեղ աշխարհարարման մասին է խոսքը գնում, և հենց հայ Աստծո ավակ որդի Մարդուկ, Մարաթուկ Աստծո մասին է խոսքը գնում, երբ նա պայքարի մտնելով իր տատիկի, Տիամատի, կամ ավելի ճիշտ կլին թերցել Տիկնոջ, Տիկին բառը օգտագործել իր տատիկի հետ, հաղթում է տատիկին, կտրում է տատիկի գլուխը, երկու մասի է բաժանում, վրան լեր է դիզում, լեր է սարքում այդ գլխի երկու մասերից, և Տիամատի երկու աչքերից հոսող արցունքները դառնում են Տիգրիս և Եփրատ գետերի հոսանքները։ Կրկնում եմ մի քանի նմանատիպ վկայություններ, որոնց տարիքը 4, 5, 6 հազար տարի է, ոչ թե 100 կամ 50 կամ 200, այլ հազարավոր տարիների խորքից գալիս են վկայություններ այն մասին։ Մի վկայություն էլ բերեմ, խոսքը ջրհեղեղի մասին է։ Մի պատմության մեջ, երբ հայ Աստվածը փրկում է իր քրմին, մի տեղ հնչում է անունը Ուտնապիշտի, մի տեղ հնչում է անունը Զեասուդրա, Քսիսուդրա, Ատրահասիս, դա կարևոր չէ, տարբեր ժամանակահատվածներում այդ ջրհեղից փրկվածի անունը տարբեր ձև է, այդ նույն իմաստով ունեն բոլորը։ Մեծի հետաքրքիր տողեր կան, որ երբ հայ Աստվածը զգուշացնում է իր քրմին, որ լինելու է ջրհեղեղ, նավ պատրաստի, Սահարա, և դու կփրկվես, և նա հարցնում է, բայց ախր կար ժամանակահատվածում, ես չեմ հասցնի, այդ քո ասած, նավ իր չափսերով, բանով պատրաստեմ, խորհուրդ է տրվում, ասում է, քո համակարգացիներին խնդրի, որ քեզ օգնեն, և այդ փրկվող անձը, Ուտնապիշտիմ կամ Քսիսուտրան կամ Ատրահասիսը, դիմում իր համակարգացիներին, ասելով հետևյալ բառերը. Ես հիմա միտքը կփոխանցեմ, ոչ թե բառացի. Ես գիտեմ, որ այս քաղաքը իմ հոր քաղաքը չի, այսինքն իմ Աստծո քաղաքը չի, և հասկանում եմ, որ այդ իսկ պատճառով այս քաղաքի տիրակալը, այս քաղաքի հովանավոր Աստվածը վատ են նայում իր բնակիչներին, քանզի ես էլ եմ ստեղ բնակվում, օգնեք ինձ նավ սարքեմ և գնամ իմ հոր երկիր, իմ Աստծո երկիր, ես մեկ թարգմանում եմ ավելի պարս բառապաշարի։ Համագյուղացիները, համակաղակացիները երջանկությունից ոգևորվում են, տատիկ, պապիկ, երեխեք հավաքվում, օգնում են, ամեն ինչ անում, որ այս մարդը շուտ նավը սարքի և շուտ գնա իր հոր երկիր, հեռանա իրենց քաղաքից։ Ձեք ինչ տողեր են սրանք, բանալի, շատ լուրջ եզրահանգումներ կատարելու համար, օգնեք, ես գնամ իմ հոր երկիր, ուր է գնում նավը, արարատյան լեռներ, այդ մասին վկայությունները ամենուրեն անգամ Բիբլիայում, որ նավը կանգնեց արարատյան լեռների վրա, այսինքն մենք կարող ենք եզրահանգել, որ այդ 5-6-7 հազար տարի առաջվա աշխարհընկալման սահմաններում կամ բանաձևերում հենց այս լեռնաշխարհն է եղել այդ արարիչ հայ Աստծո տարածքը։ Ես մի քանի ընդհանուր վկայություններ բերեցի, դուք ձեր հարցի պատասխանն ասա, թե ով ենք մենք, սրանք փաստեր են, որոնք կողքի հնագույն քաղաքակրթիների կողմից մեզ հուշում են մեր ով լինելը, ու եթե սրան ավելացնենք իմ կատարած նոր բացահայտումը, թե ինչ կարող է նշանակել հենց ինքը հայ բառը, ինչի ես հարցը ես հարցադրումը ես դնում եմ և կարևորում եմ, քանզի որքան մենք
հերվանում ենք այս օրերից, այսինքն մոտենում ենք անցյալի նախածին նախաստեղ ճշմարտություններից, մենք տեսնում ենք, որ ցանկացած անուն, առավել ևս Աստծո, ոչ մեկ Աստծո, ոչ մեկ անուն, դա պատահական անուն չի։ Դա ինչ-որ մի ավատար է, ինչ-որ մի դրսևորում է, ինչ-որ մի իմաստ է։ Այսինքն այս կամ այն Աստծո, այս կամ այն գործառույթի բնութագիր է։ Եվ եթե դա այդպես է, ուրեմն այդ Աստծո անունը հայ կամ հայա անվանունը ևս պետք է ունենա թարգմանություն, այսինքն պետք է ունենա ինչ-որ մի գործ կատարելու, ինչ-որ մի ֆունկցիա իրականացնելու իմաստ։ Ու այդ ճանապարհին պարզվում է, որ հայա կամ հայ բառը, այդ Աստծո անունը, բառացի նշանակում է եղիցի։ Ու հենց այդ Աստված, արարիչ Աստվածն է, որ արարման պահին ասում է եղիցի, որ շումերեն կհնչի հայ, թող լինի, լետբի, դա բուդիտ, դա բուդիտ։ Ես հարապացույց է, թե պետքն է, հետո կբերեմ այս տանի արարածքի գորգրքում, դրա մասին շատ լրջագույն փաստերով գրված եմ։ Հիմա եթե մենք այսքան փաստերը, ընդամենը այսքան փաստերը, գոնե այսքան փաստերը միացնենք իրար, մենք կարողանում ենք տեսնել մի ամբողջական կերպար։ Ծագումնաբանության։ Ծագումնաբանության նախանշանն է։ Այո, բնականաբար։ Հայ էթնոսի, հայ ազգի ծննդյան վկայականի ինչ որ պարամետրեր։ Ես վստահ եմ, որ այո։ Պարոն Սարգսյան, ուսումնասիրությունների ժամանակ հանդիպել եք այնպիսի փաստերի, այնպիսի վկայությունների, որոնք որ ձեզ իրոք զարմացրել են։ Ամբողջ անգամ այդ փաստերը, որ ես նոր բերեցի։ Տեսեք, էլի մի նույն կրկնեմ այդ փաստը։ Մարդկությանը հայտնի աշխարհ արարման, ամբողջական, ամբողջական, ոչ թե կիսատ պրատ կտորներ։ Կիսատ պրատ կտորներ շատ կան, եւ շումերական շրջանից, եւ ակադական, եւ բաբելոնական շրջանից շատ կան։ Բայց որ ամբողջական մի տես կլինի, պարզ է, որ դա խմբագրված, հնագույն նյութերի հավաքված, խմբագրված ըստ այդ օրվա քաղաքակրթության պահանջների արված բանը, բայց եւ այնպես բուն նյութի հիմնական մասը ամփոփող է։ Այդ ենումը էլիշ կոչված 7 աղյուսակներ են։ 7 աղյուսակներ, որոնք հենց նոր տարվա սիմվոլն է, դա ուրիշ թեմա է։ Եվ այդտեղ խոսք կգնում է աշխարհարարման մասին եւ խոսք կգնում է դիամատի մասին, որի գլուխը կտրվում եւ նրա արցունքները դառնում են Տիգրիս Եփրատ գետը։ Այստեղ վկայությունը այն մասին, թե նախածին առաջին լեռը։ Գլուխը բաժանվում է երկու մասի, այսինքն դառնում է երկգլխանի լեռ։ Երկգլխանի լեռ մեզ համար հարազատ եւ Արարատը, եւ Մարաթուկի երկգլխանի լեռները, երկգլխանի լեռ եւ նրա արցունքները Տիգրիս Եփրատի գետերի ակունքները։ Այսինքն փաստորեն մենք մի քանի հազարամյակներ առաջ եղել է պաշտմունքի մի աստվածություն, որը ընկալվել է որպես արարիչ։ Եվ ես զարմացա, որ մենք այդպիսի աստծոկերպարի անվանման մասին ոչինչ չգիտենք։ Զարմացա, որ երբ մի քանի հազար տարի առաջ այդ աստծոկերպարը քանդակել են կամ կավեսալիքի վրա նկարել են, մարդիկ ուղակի վկայություն են տալիս, որ նա առնչվում է Արարատյան լեռնաշխարի Տիգրիս Եփրատ գետերի ակունքների հետ, որոնք միշտ եղել են մեր համար սրբավայր, սրբատեղի, անգամ քրիստոնեական ժամանակաշրջանում Արարատյանին իր բոլոր, ասենք, վտակներով կամ հովիտներով, լեռներով, նույն մեր Նեմրութը, մեր, ասենք, այդ դրախտավայրը, այդ լեռնաշխարը, այդ տարածքը։ Տիամատի պատմությունը, չգիտեմ, ջրհեղեղի այդ ուտնապիշտիմ Քսիսուտրայի պատմությունը, Քսիսուտրայի վերաբերյալ բառացի այսպես է հնչում, երբ Քսիսուտրան հարցնում է Աստծուն, ուր եմ ես գնալու, ուր ինձ նավը տանելու, երկնային ձայնը ասում է Աստվածների մոտ աղոթելու։ Երբ արդեն ջրհեղեղը վերջանում է, Քսիսուտրայի նավը կանգնում է, ժողովուրդը դուրս է գալիս եւ
երկնային ձայնը հրամայում է, որ իջեք ջուրը իջնելու պարագայով, իջեք սիպար քաղաք, այնտեղ նույնիսկ վերականգնեք քաղաքակրթությունը, ժողովուրդը հարց է տալիս, իսկ մենք որտեղ ենք, և երկնային ձայնը պատասխանում է, դուք Հայաստանում եք։ Այսինք առաջին դեպքում ուր եմ ես գնալու, հնչում է աստվածների մոտ աղոթելու, երկրորդ դեպքում, երբ հարցնում է, որտեղ ենք մենք, հնչում է Հայաստանում։ Եվ այսպեսի ուղակի, անուղակի վկայությունները շատ են, զարմանքը շատ-շատ է, ասենք նույն այդ Աստծո կերպարը ձկան տեսքով, ինքը ջրից դուրս է գալիս, ինքը կենսատու ջրերի տիրականն է, ստորգետնյա ջրերի տիրականն է, իմաստության տիրականն է, մենք ունենք հեքիաթ, որ երբ մեկը մի ճամփորդ լեռներում ծարավում է եւ մի սարը աղբյուր է գտնում ջուրի խում, ասում է օ հայ, եւ ջրի դուրս է գալիս, ջրի տիրական ասում է ով ինձ կանչեց։ Հեքիաթի մեջ մենք դա պահպանել ենք, կամ մեր էպոսում մենք ասում ենք հաց ու գինի, մեր էպոսը երթում է հերոսների, հաց ու գինի Տեր կենթանի, շումերերեն Տեր կենթանի հենց այդ Աստծո անվանումն է։ Դրա համար եւ ասորերեն, եւ եբրայերեն, եւ շատ-շատ լեզուներով կենթանի, ողջ, առողջ իմաստով, ժիվոյ իմաստով հնչում է հայ։ Եբրայերեն հայ նշանակում է կյանք, ասորերեն նշանակում է ողջ, առողջ, ակադերեն նշանակում է ողջ, առողջ։ Եվ շատ-շատ լեզուներով, հնդկերեն, սանսկրիտով, հայա դավա կամ հայա Կրիշնա, հայա Բուդդա, կենթանի Կրիշնա, կենթանի Բուդդա, սա է, ասենք է, հաց ու գինի Տեր կենթանի, անգամ մեր էպոսի երթումը, փաստորեն մեր էպոսի հերոսները այս Աստծոն են դիմել, հաց ու գինի Տեր կենթանի, վկայությունները, որ զարմանք առաջացրել, շատ-շատ են։ Հիմա ասենք աշխատանքի իմաստը այդ բսկտված, ցակուցրիվ եղած բեկորները տարբեր տեղերից հավաքել նույն գաղափարի մասին, նույն երևույթի մասին, հավաքել մի ամբողջ նկարի նման բան ստեղծել, որ տեսնենք, թե ով ենք, ինչ ենք եւ այլն։ Պարոն Սարգսյան, իսկ ինչ վկայություններ կան, որոնք որ կարող են հավաստել, որ հայը հայկական լեռնաշխարհում բնիկ ժողովուրդ է։ Ես արդեն մի քանի բառ ձեզ ներկայացրեցի։ Եթե հայը եկոր է, որովհետև բազմաթիվ հիմա աշխատություններ են գրվում, որոնք որ չենք էլ կարող անվանել աշխատություններ իհարկե, որոնք որ հակառակն են փորձում ապացուցել հայկական։ Եսեք, նույնիսկ կրկնում եմ, այդ աստվածության կերպարը հայկական լեռնաշխարհի հետ անմիջապես առնչվում է։ Էլի նույն չկրկնվեմ, Տիգրիսը, Եփրատը, լեռնաշխարը եւ այլ եւ այլ եւ այլ։ Դա առնչվում է։ Անվանունը առնչվում է։ Նույն վկայությունները կան Բիբլիայում, դրախտի այգի տեղակայման առումով, նույն մեր հայկական լեռնաշխարհն է, նույն մարդու արարումը կատարվում է այս լեռնաշխարհում, բիբլիական Աստծո կողմից, նույն բանը մենք տեսնում ենք Յակուտական, որքան դա տարօրինակ հնչի, էպոսում, Օլոնխոյում, որտեղ վկայվում է, որ աշխարհն արարվել է Արարատ ծովում, Արարիչ լուսավոր արևորդի հայ աստվածների կողմից։ Եվ նման վկայությունները շատ են։ Եթե մենք հայ կոչվող էթնոսը եկվոր է, ուրեմն եկվոր է Արարիչ հայ աստվածը, ուրեմն եկվոր է արարման վայրը, ուրեմն եկվոր են, ասենք, Ադամն ու Եվան, ամբողջ մոլորակները, ամբողջ մարդկային քաղաքակրթությունը, մարդ մահկանացում եկվոր է, քանի որ կրկնում եմ, սա ինչ-որ հայի ցանկություն կամ հայի երազանք չի, սա հազարամյակների խորքից երկող տարբեր քաղաքակրթությունների կողմից վկայված, տարբեր բառապաշարներով, տարբեր նկարագրերով, բայց գաղափարաբանությամբ եւ իմաստով նույն բանի մասին խոսող վկայություններ են, որոնք
ամբողջը միասին դառնում են մի ամբողջական կերպար։ Եթե կրկնում եմ, մենք երկու ենք, ուրեմն ամեն ինչ է երկու։ Եթե դա թողա դա չէ լինի։ Հարցազրույցի ամենասկզբում խոսեցինք, որ պիտի հասկանանք, թե հայը վերջիվերջո ուր է գնում, պետք է հասկանանք, թե ով է հայը։ Մենք այս ընթացքում պարզաբանեցինք, թե ով է հայը, ինչ որ չափով բնականաբար շատ ավելի շատ կարող ենք խոսել այս թեմայով, իսկ ուր է գնում հայը։ Ուր է գնում արմատները չորացող ծառը։ Ուր է գնում։ Կործանման։ Մենք մի այսպեսի երկա, չէ՞, Արտուր Մեսչյանը, ուր է իր Աստված։ Այդ երկի պատասխանը հենց կարելի է հենց տալ Աստծո կողմից։ Ես եղել եմ և կամ և միշտ կլինեմ, բա դուք իմ զավակներ ուր եք։ Մենք շատ բան ենք մոռացել, ուրացել անգամ ուրացել։ Ես իմ վերջի գրքի վերջին տողերը այսպիսի բացահայտումներից հետո կարծես թե պետք է լիներ այլ ոճի, բայց ես այստեղ մի հատ հարցադրում եմ ինքս ինձանում և մեր ազգին անում, ով դառանք մենք, լինելով Արարիչ Աստծո զինվորները, զավակները, նրա որդիք, նրա Արարած էակները, այսօր մենք արդյոք չենք թողել մեր ռազմադաշտը և փախել, արդյոք մենք չենք թողել այս սրբատեղինները ուրիշներին, այն վայրեր են, լեռներ են, հովիտներ են, գետեր են, ակունքները, որտեղ Արարիչ Աստվածն է քայլել, Արարիչ Աստվածն է ասել հայ, եղիցի, թող լինի։ Արդյոք մենք այդ ամենից հրաժարվելով կամ հանձնելով չենք չորացնում մեր արմատները։ Ուր ենք մենք գնում։ Մինչև չհորոզրանան մեր արմատները, որոնք սնում են կենաց ծառը, սնում են մեր էությունը, սնում են մեր օրը, մեր գոյությունն են սնում, մենք կործանման ենք գնալու։ Այդ կործանումը անպայման չէ, որ լինի մեկ տարում, երկու տարում, դա էթնոսի բսկտման մի ամբողջ մարդկային պատմությունը տասնյակ հազարավոր տարիների պատմություն ունի։ Այն ինչ, որ մենք այսօր ներկա ենք կամ տեսնում ենք կամ ապրում ենք, դա պատմական մի շատ աննշան ակնթարթ է աստվածային տիեզերական ժամանակահատվածի համար, ընկալման համար, մեր կյանքն է ակնթարթ, բայց աստվածային ժամանակներով դա ընդամենը մի ինչ-որ դրվագա, ու փուլ առ քայլ, փուլ առ փուլ մենք չորացնում ենք մեր արմատները, հեռանում ենք մեր արմատներից, հեռանում ենք նախածին, նախաստեղծ ճշմարտություններից, խեղաթուրված ընկալումներ ենք որդեգրում, զինվում ենք և աշխարհին կյանքին նայում ենք երբեմն մեզ թշնամի քաղաքակրթությունների բանաձևերով, նրանց աչքերով։ Մերը թողած ուրիշի աչքերով ենք մեր հարստությանը նայում և վարքաբեկում մեր հարստությունը, ասենք օրինակի համար վիշապ հասկացողությունը, օրինակի համար, որ իրականում կնշանակի ջրածին, ջրից սերված, ջրից դուրս եկած, ծնված, մեր սովինար, սանասար, բաղդասար, բայց եթե այսօր մենք օգտագործում ենք վիշապ բառը, ապա անկալում ենք ոչ մի հրեշ, որին պետք է անպայման սպանել, խեղտել, գլխատել, ոչնչացնել։ Հակառակը, երբ դա մեզ մոտ ընկալում է որպես կյանքի սկիզբ։ Դա կյանքի սկիզբն է։ Իզուր չի հայկ նահապետի դրոշի վրա եղել 7 գլխանի վիշապ։ 7 գլխանի վիշապ։ Այդ 7 գլուխների զուր չի, արարման 7 աղյուսակներ, արարման 7 օր։ Եթե Բիբլիայում ջրեղը տվել է 40 օր, 40 գիշեր, ապա շումերների մոտ ավելի նախածին 7 օր, 7 գիշեր։ Եվ այսպիսի, բայց մեր էթնոսը պահպանել է շատ հիշողության դրվագներ։ Մենք շատ բան ունենք, որ գենի մակարդակով այդ ամենահնագույն տիսական ինչ-որ բաներ մենք պահպանել ենք, մոռացել ենք իրական նախածին իմաստը, մոռացել ենք նրանց գաղափարաբանությունը, ավելի պրիմիտիվ ենք դարձրել, երբեմն նույնիսկ հակառակն ենք դարձրել, հակառակ իմաստ ենք դրան տվել, բայց ինչ, այն
բայց եւ այնպես շատ բան մեր ժողովրդի հիշողության մեջ մնացել է, շատ բան։ Պետք է ուղղակի ճիշտ մեկնաբանվի, ճիշտ ներկայացվի, թե սիմվոլիկան, խորհրդանշանները, թե մեր այդ պատմական ազգային հնագույն ծեսերը, նրանց իմաստը, ժողովրդին մեկնաբանվի, ճիշտ ներկայացվի եւ ժողովուրդը հասկանա, որ ինքը առարջի զավակն է եղել, առարջի զինվորն է։ Ու եթե զինվորը առարջատեղի երկիրը հանձնում է ճշնամուն, ապա այդ զինվորը անունն է դեզերտիր ընդամենը։ Եթե մենք հիմա ազգովի համաձայն ենք դեզերտիր լինել եւ դավաճանել առարջին եւ լքել առարջատեղի Հայաստան աշխարը, ուրեմն աշխարը պիտի շուտ գա։ Հայոց, որ ասենք, նայում եմ այդ իմ հետազոտությունների արդյունքները, նայում եմ իսկապես մենք առաջնացին զավակներն ենք։ Մեր Հայաստան, հայք կոչվող երկիրը դա առաջատեղին է։ Ստեղ ամեն ինչ արարվել։ Ու դա նույնց եմ կրկնում, ոչ թե ինչ որ Յուրի Սարգսյանի ցանկությունն է կամ կուզեի, որ այդպես լինի, դրա վկայությունները շատ են, չափազանց շատ։ Իմ բոլոր գրքերում դրա վկայությունները կան։ 7 գրքի հեղինակ եմ, այդ բոլոր գրքերում տարբեր ասպարեզներ ուսումնասիրված են, բառացիորեն բոլոր հնագույն վկայություններով։ Ու մենք հայ կոչվելով կրկնում եմ, փաստորեն մեր վրա ենք վերցրել արարման այն պահը, երբ արարիչը ինչ որ բան արարում եւ ասում է՝ «Եղիցի, թող լինի»։ Օծում է այդ իրը, այդ երևույթը, այդ գոյությունը։ Չոր, եթե որևիցի մի բան օծված չէ ըստ կրոնական հավատքային աշխարհանկալման, եթե ինչ-որ մի բան օծված չէ, նրան անուն տրված չէ, այդ բանը գոյություն չունի։ Սա այսպես է եղել միշտ մարդկային մարդկության պատմության ընթացքում եւ մինչեւ այսօր էլ նույն ձեւ շարունակվում է։ Եթե ինչ-որ մի բան մերոնով օծվում է, դա դառնում է արդեն գոյություն ունեցող, կյանք ապրող, եւ այդ պահը, արարման այդ պահը, որ արարիչը օծում է, այդ պահը շմերեն հնչում է հայ։ Եվ դա իր անուններից մեկն է, որ դրսևորվում է հենց այդ ֆունկցիայով։ Եվ մենք այդ անունը վերցրել ենք մեզ։ Սա արդյոք մի ֆրանսացի փիլիսոփ Լեոն Բլուա մի գիրք ունի, որտեղ մի հարցադրում կա, ասում է. «Իսկ դուք գիտեք, թե ով է հայ ժողովուրդը»։ Դա աշխարհի ամենա տարօրինակ եւ ամենա գաղտնիքներով լի ժողովուրդն է։ Այո, բայց արդյոք մենք այսօր դա գիտակցում ենք եւ տեր ենք այդ ժառանգությանը։ Ոչ, ցավոք պետք է ասեմ, ոչ։ Եվ ոչ միայն տեր չենք, այլ նաեւ այսօրվա դառը իրականության փաստերից ելնելով մենք ամեն ինչ անում ենք, որ մեր այդ տիեզերական հարստությունը, պատմական տիեզերական աստվածային հարստությունը բաժան-բաժան անենք, մասնատենք, բս կտենք եւ նվիրենք տարբեր քոչվոր ցեղերի։ Մի պարագայում դա սիմվոլների տեսքով է, մի պարագայում դա տարածքի տեսքով է, մի պարագայում դա գիտելիքների տեսքով է, կարևոր չի։ Թե տարածքային առումով բս կտեն, թե հավատքի առումով բս կտեն, թե գիտելիքների, թե սիմվոլների, խորհրդանշանների առումով բս կտեն, սա է կատարում մեր ազգի հետ։ Պարոն Սարգսյան, շնորհակալ ենք հրաշալի հարցազրույցի համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Բարիքներ, Վասն Հայոց։ Իսկ ես հիշեցնեմ, որ հայ էթնոսի մասին այսօր զրուցում էին հնագույն քաղաքակրթությունների հետազոտող Յուրի Սարգսյանի հետ։ Կհանդիպենք։